Դրա միակ տեխնոլոգիական լուծումը դա խոսելն է։ Դրա միակ հնարավորությունը մարդկանց մեջ քաղաքական էներգիան բարձրացնելն է։ Դրա միակ հնարավորությունը ապաքաղաքական մարդկանց քաղաքականացնելն է։ Դրա միակ հնարավորությունը մարդկանց հետ քաղաքականապես աշխատելն է եւ առաջարկ անելը։ Հավատացեք, տիկին Արմինե, այլ գործիքակազմ ուղղակիորեն չկա։ Եթե մենք գտնվում ենք պաշարման մեջ, ապա այդ ապապաշարումը պետք է լինի ներսից։ Մենք, դուք ձեր հարյուրավոր հյուրերի հետ խոսում եք մեկ բանից, որն է ելքը։ Իմ կարծիքով ելքը մարդկանց քաղաքականացնելն է, ոչ թե ստիպելը քաղաքականությամբ զբաղվել, այլ ունել դիրքորոշում, այդ դիրքորոշումը արտահայտել, դա վերածել ձնագնդի։ Այսպես է դառնալու հանրային կարծիքի, հանրային պախարակման, հանրային անընդունելիության, մերժելիության փոքր էֆեկտը մեծ էֆեկտի վերածման։ Հավատացեք, որ դրա դիմաց որևէ քաղաքական իշխանություն կլինի իր բնույթով տոտալիտար, թե ավտորիտար ռեժիմի, դրա դեմ չի կարող առնել։ Նա կախված է լինելու միշտ դրանից։